Ջո Բայդենը գլխով հարվածում է չինական պատին, փորձելով Պեկինին համոզել, որ փոխի դիրքորոշումը Ռուսաստանի նկատմամբ։ Բայդեն Սզինպին տեսակոնֆերանսը ռուս քաղաքագետները պատկերավոր են ներկայացնում։ Սպիտակ տան ծերացած ղեկավարը միայն չինական պատին չէ գլխով հարվածում։ Վաշինգտոնը նաև Անկարային է առաջարկել հետ բերել ամերիկյան F-35 կործանիչների մատակարարման ծրագիրը, որից 3 տարի առաջ սկանդալով հեռացրին Թուրքիային Ռուսաստանի հետ համագործակցելու համար։ Քաղաքագետ Անդրեյ Արեշևը պնդում է, նոր աշխարհակարգի ձևավորումն արդեն սկսվել է։ Բայդեն, Սզինպին երկու ժամանոց տեսակ Կոնֆերանսից շատ մանրամասներ չկան։ Հայտնի է միայն այն, որ Չինաստանի նախագահն ուզում է, որ Միացյալ Նահանգները և ՆԱՏՕ-ն երկխոսություն սկսեն Ռուսաստանի հետ ուկրաինական ճգնաժամի իրական պատճառները չեզոքացնելու համար։ Մինչ տեսակապը հայտնի էր դարձել, որ Ջո Բայդենը պատրաստվում է նախազգուշացնել Սզինպինին, որ վրեժ խնդիր է լինելու, եթե Պեկինը շարունակի աջակցել Մոսկվային։ Մենք կարծում ենք, որ Չինաստանը պարտավոր է օգտագործել իր ազդեցությունը նախագահ Պուտինի վրա։ Մինչդեռ Չինաստանը շարժվում է հակառակողությամբ և հրաժարվում դատապարտել Ռուսաստանի ագրեսիան։ Ինձ թվում է, Չինաստանի հետ նման լեզվով խոսելը իմաստ չունի։ Չինաստանի քաղաքական գործիչների հայտարարություններից, նաև մամուլի հրապարակումներից ակնհայտ է մեկ բան. Պեկինը իր ինքնուրույն քաղաքականությունն է առաջ տանելու։ Սի Ցզինպինը Վլադիմիր Պուտինին աջակցում է ոչ թե այն պատճառով, որ Ռուսաստանի նախագահի ընկերն է, այլ առաջնորդվում է իր երկրի շահերով, ասում է քաղաքագետ Հայկ Խալաթյանը։ Պետք է հասկանալ, որ նույնիսկ Մոսկվայում են բաց այդ ասում, որ նրանք շատ մեծ հույսեր են կապում Չինաստանի հետ, Հնդկաստանի, մյուս այլ բոլոր երկրների հետ, որոնք չեն միացել պատժամիջոցներին։ ԱՄՆ-ի և Չինաստանի նախագահների զրույցից քաղաքագետներն առանձնացնում են այն, որ Պեկինը Վաշինգտոնին առաջարկել է ստեղծել Չինաստան-ԱՄՆ նոր աշխարհակարգ։ Բացառում է, որպեսզի ԱՄՆ-ն և Չինաստանը իրար հետ լեզու գտնեն ու մեջտեղում, այսպես ասեմ, դժվար Ռուսաստանը։ Քաղաքագետների խոսքով Ռուսաստանը Ուկրաինայում կռվում է Միացյալ Նահանգների դեմ, դա Չինաստանի սրտով է։ Կարնե Մանգասարյան, Իրինա Գևորգյան, Հայլուր։